Տեր հայր, այսօր ինչ ուղերձով եք միացել այս ակցիային։ Տեսեք, ընդհանրապես Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին եւ մենք հոգեւորականներս, բնականաբար լինելով Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու հավատարիմ զավակներ, միշտ դեմ ենք եղել անարդարությանը, ապօրինությանը, ինչի ականատեսը մենք այսօր մեր երկրում եւ երկրից դուրս տեսնում ենք։ Մեր եղբայրները եւ հայրերը այսօր գտնվում են անազատության մեջ եւ բոլորովին անհիմն կերպով, չկա որևէ գործ, այսպես որ ձևակերպենք, եւ դրա համար էլ մեր պարտքն է, որ մենք այսօր այստեղ կանգնենք այս կազմակերպված միջոցառմանը եւ ուղղակի մեր խոսքը հղենք մարդկանց, ովքեր որ մեզ լսում են։ Տեսեք, եկեղեցու դեմ արշավի շրջանակներից է արդյոք, որ օրինակ պատգամավորի եղբայրը առաջարկում է անգամ, հա, հիվանդանոցներից հանել աղոթքատեղիները։ Ինձ մեկ անգամ հարցրեցին, թե եկեղեցու դեմ էր, որ բանակի հոգևոր հովությունը փակեցին, ես ասացի հետևյալը. այդ քայլը եկեղեցու դեմ չէ, այդ քայլը հայ մարդու եւ ընդհանրապես բոլորիս դեմ է, որովհետեւ բանակում ծառայում են բոլորը, բոլորի տղաները։ Իմ տղան էլ է ծառայում, դաշնակցականի տղան էլ, քաղաքացիական պայմանագրի պատգամավորի տղան էլ, բոլորի տղաներն էլ ծառայում են, եւ բանակը այն վայրն է, որտեղ քաղաքականություն չկա, եւ անաչառ են մոտենում մեր հոգեւորականները, մոտեցել մեր հոգեւորականները իբրեւ իրենց եղբայրների եւ իբրեւ իրենց զավակների են մոտեցել։ Ուրեմն երբ որ դուրս են բերում, օրինակ, բանակի հոգեւոր հովությունը, դա եկեղեցու դեմ չէ։ Մեր հոգեւորականները, ովքեր որ ծառայում էին բանակում եւ հիմա դուրս են եկել, էլի իրենց ծառայությունը շարունակելու են, էլի շարունակելու են բոլորին։ Նույնը, ես չգիտեմ, եթե արդեն խոսակցություններ են պտտվում բժշկական հաստատությունների վերաբերյալ, նույնը այնտեղ է։ Նորից բուժվում են, այսինքն բոլորն էլ կարող են հիվանդանալ, չէ՞։ Երբ որ մարդը առողջությունը կորցնում է, չեն հարցնում ինքը ինչ հայացքների տեր է։ Եվ բոլորն էլ աղոթում են։ Այս մասով որևէ մեկը չի կարող հակառակ բանն ասել։ Իսկ եթե դուրս բերեն այնտեղից էլ, նշանակում է նորից ոչ թե եկեղեցու դեմ են։ Մենք, փառք Աստծո, հոգևորականներս այդ խնդիրը չունենք։ Մեր աղոթելու տեղն է, որտեղ էլ լինի, մենք աղոթում ենք։ Հիմա տեսեք, այսօր անազատության մեջ են գտնվում չորսը սրբազան հայրեր, իրենք աղոթում են, թե չեն աղոթում։ Մեզանից շատ են աղոթում։ Այսինքն, այդ քայլերը, եթե մտածում են, որ եկեղեցու դեմ է, դա եկեղեցու դեմ չէ, այդքան նեղ չէ հարվածը, ամբողջ հայ ժողովրդի դեմ է։ Հիմա հարցրել են կարծիք, օրինակ, եկեղեցու պատմություն առարկան, որ դպրոցից դուրս բերեցին, հարցրեցին կարծիք աշակերտների եւ հազարավոր աշակերտների եւ ուսուցիչների, բանակից դուրս բերելուց, հարցրեցին զինվորների եւ սպաների կարծիքը եւ այլն։ Այսինքն, մենք ասում ենք մեր կարծիքը, որ դա ոչ թե եկեղեցու դեմ է, այլ հայ ժողովրդի դեմ է։ Շնորհակալություն, օրհնաբեր ծառայություն։ Յոթ եպիսկոպոսների մասով քրեական, փաստորեն, հանրային քրեական հետապնդում նախաձեռնվեց քննչական կոմիտեի կողմից, եւ ըստ էության ստեղծվում է մի իրավիճակ, որ կաթողիկոսի գործողությունները իրավական ուզում են ընթացք ստանա։ Հիմա ստեղծվում է իրավիճակ, որ նա ցանկացած գործողություն իրավական ընթացք են ուզում, որպեսզի իրականացվի։ Հիմա ի՞նչ է լինելու, ինչ դուք խնդիր եք տեսնում այս առումով եւ ինչ զարգացումներ կարող են լինել, որովհետեւ ասում են հաջորդը կաթողիկոսն է լինելու։ Այս մենք էլի ասել ենք, տեսեք, ցավի սիրտ որևէ բանից էլ չենք մենք զարմանում, այն որ մեր եպիսկոպոսները, գիտեմ, որոշում է կայացվել, քրեական գործ է հարուցվել, այս ամեն ինչը, որ ասում են քրեական գործ, որոշում, մի տեսակ ծիծաղ ու ժպիտ է առաջացնում, որովհետև եկեղեցին միշտ էլ իր ժողովները, Գերագույն հոգևոր խորհուրդ, եպիսկոպոսաց ժողովներ, տեղական ժողովներ արել է եւ երբևիցե այսպիսի բան չի եղել։ Այսինքն, դա ասել ենք, ասում ենք, սահմանադրության խախտում է, դա օրենքների խախտում է, եկեղեցին անջատ է պետությունից իր նիստուկացով, կանոններով, օրենքներով, իր կանոնադրությամբ առհասարակ։ Թե Եպիսկոպոսաց ժողովից ինչու են այդքան անհանգստանում, վախենում, որ նման գործողություններ անում, որ չկարողանան։ Ես չեմ կարող ասել վախենում են, թե չեն վախենում, բայց որ կարևորում են բոլորը եպիսկոպոսաց ժողովը, դա փաստ է, եւ որ կարևորում են, շատ լավ է, պիտի կարևորեն, բոլորն էլ պիտի կարևորեն, եւ դրանով իսկ ցույց են տալիս, ինչքան էլ բարձրաձայնեն, որ մենք չենք ընդունում, այսպես ասած, լեգիտիմ չէ այդ որոշումները, այս քայլով ցույց են տալիս, ովքեր որ ուզում են խոչընդոտել եպիսկոպոսաց ժողով այս քայլով ցույց են տալիս, որ այո, իրանք ընդունում են եւ վեհափառ հայրապետի իշխանությունը եւ մեր եպիսկոպոսների, եպիսկոպոսաց ժողովի որոշումները, ինչը շատ լավ է, եւ մեր ժողովուրդն էլ սա տեսնում է։ Հեռավար կարող է։